Հունական հետախուզությունը նորից թուրքական կործանիչների անկանոն թռիչքները ֆիքսել Էգեյան ծովի վրա։ Ամերիկյան արտադրության F-16-երով Թուրքիան մի քանի անգամ խախտել է Հունաստանի օթային սահմանը։ Աթենքը անմիջապես գործի է դրել հոփ համակարգերը ու ռադարներով զգուշացրել թուրքերին, որ պետք է հետ քաշել կործանիչները։ Անկարան հայտարարել է, թե Կրետեի տարածքում թռիչքները ՆԱՏՕ-ի շրջանակներում են կազմակերպվել, իսկ Դաշինքի անդամ Հունաստանը միտումնավոր խանգարել է։ Անընդհատ նյարդերի վրա խաղ է գնում, ու որպեսզի նաև լարված իրավիճակներում այդ խաղը ավելի շատ է երևում, հա, հիմա կոնկրետ մենք գիտենք, որ մի քանի տարի շարունակ թուրք-հունական հարաբերությունները տարբեր լարվածության փուլերով են, հա, առաջարում, ու հիմա կոնկրետ ավելի ներկա շրջանում այդ լարվածությունը ավելի շատ է, քան դրանից մի քանի ամիս առաջ։ Բայց թուրքերին այս անգամ ավելի շատ հունից հանել է այն, որ հույները ռուսական S-300 հոփ համակարգեր են գործի դրել։ Օգտվելով առիթից, Անկարան հասկացնում է Վաշինգտոնին, եթե հույներին կարելի է ռուսական զենք ունենալ, ապա իրենց էլ կարելի է։ Թուրքական կողմը իր թեզերի համագումարի մեջ նաև ընդգրկել է այս հանգամանքը, որ ՆԱՏՕ-ի, եթե ՆԱՏՕ-ի անդամ մի երկրին թույլ չի տրվում ՆԱՏՕ-ի համակարգից դուրս այլ համակարգեր, այս դեպքում ռուսական համակարգեր գնելը, ապա ինչու ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանը կարող է ունենալ S-300, իսկ Թուրքիան չի կարող ունենալ S-400։ Մոսկվայից զենք գնելու համար Անկարան անընդհատ քաշքշուկի մեջ է Վաշինգտոնի հետ։ Բայդենի վարչակազմը հենց առաջին տարում զրկեց Էրդողանին ամերիկյան F-35 կործանիչներից, այդպես պատժելով ռուսական S-400-ի գործարքների համար։ Միացյալ Նահանգների սենատոր Ռոբերտ Մենենդեսը Թուրքիային շաբաթօրը մեղադրել էր Հարավային Կովկասում միջերկրական ծովում մերձավոր արևելքում ագրեսիվ ու անադեկվատ քաղաքականության համար։ Նա Էրդողանին անվանել էր պարակտիչ քաղաքական գործիչ ու կոչեր արել կոնգրեսին զրկել ագրեսոր երկրին ռազմական աջակցությունից։ Միջերկրական ծովում նախկինի պես ամենագլխավոր սպառնալիքը շարունակում է մնալ Թուրքիան, չնայած նրան, որ Թուրքիան դաշնակից է ՆԱՏՕ-ին, այն մարտահրավեր է նետում Հունաստանի ինքնիշխանությանը Էգեյան ծովում, ցադրիչ թռիչքներ անելով։ Փորձագետը հույն-թուրքական լայնածավալ բախման հավանականությունը այս փուլում ցածր է գնահատում։ Բայց վստահ է, որ Անկարայի սադրանքները շարունակվելու են։ Համենայն դեպս, քանի դեռ միջազգային հանրությունը զսպաշապիկ չի հակցրել Էրդողանին։ Հասմիկ Սերոփյան, Մուշեղ Սիմոնյան, Արմենապրեսյան, Հայլուր։